ռադիո հաղորդավար Women's Club-ից հայտնի դարձած Մաշա Մատերևան Instagram-ի էջում հարցիս գեստով նկարեր հարաբերել եւ կատարել է հետեւյալ գրառումը. Ինչպիսի ենթադրություններ կլինեն, թե ինչ է ցանկացել ասել դերասանուհի իր այս խոսքով եւ արդյոք նա ամուսնանում է կամ պարզապես նկարարման համար է հակել այս հարսանեկան գեստը, հայտնի չէ դեռ։ Հավելենք, որ Մաշան միայնակ է մեծացնում իր որդուն, 8 տարից ավել է իր որդին կապ չունի հոր հետ, իր հարցազրույցներից մեկում ասել էր դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։